Maisi 27-ին ոստիկանության Արտաշատի բաժնի ծառայողներ Նապոլինի թմրանյութ պահելու և օգտագործելու հերթական դեպքը բացահայտեցին։ Ժամը 23:30-ի սահմաններում քրեական հետախույզները ստացած տեղեկությունն իրացնելով Մրգավան գյուղից բերման ենթարկեցին Արտաշատ քաղաքի 21-ամյա մի բնակչի։ Նրա անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց կոնֆետի փաթեթ, որում քաղցրավենիքի հետ կար սպիտակ փոշի նման զանգված։ Ըստ 21-ամյա երիտասարդի հայտնաբերվածը կրիստալ տեսակի թմրամիջոց է, գնել է Երևանում 10,000 դրամով անծանոթ տղամարդուց իր օգտագործման համար։ Նշանակվել է դատաքիմիական փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։